Սիրելի հայրենակիցներ, այսօրվա հայտարարությունների ժամը կարելի է վերագրել ԿՊ-ի ողջ պերճանքն ու դժվարությունը։ Հնչում են այստեղից հայտարարություններ, որոնք ոչ միայն բացահայտ վիրավորանք են պարունակում մեր ազգային ինստիտուտների ու մարդկանց հասցեին, այդքանից հետո էլ զավեշտալի է, երբ որ հնչում է բռնությունը դատապարտող կոչեր, երբ որ ուղղորդվում է իրավապահ մարմիններին ձեռնարկելու գործողություններ, երբ որ այսօրվա ԽՊՀ միջադեպի հենց պատգամավորի օգնականը ինքն է ինքնակամ գնացել և ներկայացել միջադեպը։ Այսքանից հետո այս ամբիոնից կանգնել, կեղծ, ազգադավ հայտարարություններ անել, կանգնել այս ամբիոնից և հրապարակային ստել, թե իմ անձի հետ կապված, թե իմ բերած փաստարկների հետ կապված, և թե նաև առհասարակ մեր պատմությունը նման մակարդակով կեղծելով, դուք ուր եք ուզում գնաք։ Մենք կարող ենք ոչինչ չխոսել, ժողովուրդը կտեսնի ու կգնահատի ձեզ։ Կկարողանա ասել, թե իրականում այս երկրին ով է բերել դժբախտությունը, ով է բերել թշվառությունը, ով է բերել ազգային արժանապատվության կորուստը։ Դա դուք եք, ձեր իշխանությունն է։ Եվ ձեր իշխանությունն է, որ շարունակում է հայ ժողովրդին պահել տերորի տակ։ Մի կողմից թուրք-ադրբեջանական տերորն է, մյուս կողմից ոստիկանական ուժի գործադրումն է։ Սա ոչ այլ ինչ է, քան սեփական ազգի ու ժողովրդի նկատմամբ հանցագործություն։ Եվ դուք դրա հեղինակներն եք։ Եվ փոխարենը դուք ինքներդ գնաք և մոմ վառեք, Աստծուց աղաչեք, ձեր մեղքերի թողություն հորդորում ու վիրավորում եք սրբազաններին, հորդորում ու վիրավորում եք հայ առաքելական Սուրբ Եկեղեցուն։ Ուր եք դուք ուզում տանել այս ժողովրդին ու այս ազգին։ Տանում եք մի նոր կառափնարան, տանում եք մի նոր կոտորածի, արդեն դուք մի քանի անգամ դա արել եք, դադարեցրեք, դադարեք, հասկացեք, որ ուրիշ տարբերակ չկա, պետք է ինքներդ ընդունեք ձեր մեղքերը, պետք է ինքներդ վերափոխվեք, որ կարողանաք հանրությանը փոխանցել նաև փոփոխությունները։ Ես համոզված եմ, որ իմ ելույթից հետո շարունակելու եք դուք նույն ոճը, այն ինչ որ իմ ելույթից առաջ էր։ Բայց մի բան պարզ է, իմ ելույթը իհարկե հայտարարությունը այլ թեմա էր, բայց այստեղ այս ինչ ասեմ, պատգամավորին ոչ վայել բառապաշարներով այստեղից հրապարակային հնչեցված սուտն ու կեղծիկը լավ տեղ չի տանելու ձեզ և մեզ բոլորիս անշուշտ նույնպես։ Ստապվեք։